Մայիսի 21-ի առավոտյան ոստիկանության Էրեբունու բաժնում մի քաղաքացի հաղորդում տվեց, որ գիշերը Տիգրան Մեծի Պողոտայում կայանված իր մեքենայից գողացել են բջջային հեռախոս։ Ի դեպ, նա եղել է ներսում, քնած։ Փաստի արդիվ հարուցվեց քրեական գործ և ոստիկանները սկսեցին ձեռնարկել օրենքով նախատեսված բոլոր հնարավոր միջոցները հանցագործությունը բացահայտելու համար։ Ճշտվել էր կասկածյալի ինքնությունը, սակայն մոտ 1 ամիս ոստիկանների միջոցառումները արդյունք չէին տալիս։ Օպերատիվ հետախուզական միջոցառումներին զուգահեռ իրականացվեց նաև բացատրական աշխատանք։ Հենց դրա շնորհիվ էլ կասկածյալի ինքնակամ ներկայացավ ոստիկանության Էրեբունու բաժին և խոստովանեց կատարածը։ Հարուցված քրեական գործի քննությունը շարունակվում է։